Նոր հայտարագ բացահայտում Լևոն Սարգսյանից։ Սրանք կերել են մեր երկիրը, տեսեք թե ինչ է բացահայտվել։ Ակնհայտ հանցավոր ճանապարով ձերբերված առանձնապես խոշոր չափերով գույք ձերբերելու կամ իրացնելու եւ առանձնակի արժեք ունեցող առարկա հապշտակելու դեպքերի արթիվ ՀՀ քննչական կոմիտեի ՀԿԳ քննության ղեկավար վարչությունում քննվող քրեական գործով կատարված բազմակողմանի քննության արդյունքում փաստական տվյալներ են ձեռք բերվել Մեկ այլ հանցագործության Հայաստանի հարաբերության պաշտպանության նախարարության աշխատակիցների կողմից իշխանությունը ճարաշահելու առանձնապես խոշոր չափերով վատնում կատարելու վերաբերյալ Ինչպես հայտնում են քնչական կոմիտեի মামուլի ծառայությունից, մասնավորապես, նախաքաննությանն ողջավել է, որ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զորամասի հատուկ նշանակության վաճտի հատուկ նշանակության դասակի ռազմական ոստիկան վարորդը, ով հետագայում նույն զորամասում, նշանակվել էր որպես պաշտպանության եւ спасаարկման վաճտի պաշտպանության եւ спасаարկման դասակի ռազմական ոստիկան շուրջ 14 տարի 2004 թվականի դեկտեմբերի 14-ից մինչեւ 2018 թվականի մայիսի 17-ը չի հաջողել աշխատանքի եւ չի կատարել աշխատանքային Բարតականությունները փոխարենը վերջինս անձնական ողարթի ծառայությունները մատուցել Փյունիկ բարեգործական հիմնադրամի տնորեն Լևա Սարգսյանին։ Քրյական գործով ձերբերված փաստական տվյալների համաձայն Հայաստանի Հանրապետության Պաշտանության նախարարության առանձին պաշտոնատար Անձինք շահատիտական անձնական Ալշահա գրգռվածություններից ելնելով առերևույթ չարաշահելեն պաշտոնական դիրքը։ Համապատասխան ընդհաց չեն տվել Զինծառայողի աշխատանքի չհաջողելու հանգամանքին, ավելին նրան վճարվել է աշխատավարձ փոխհատուցվող արձակուրդի գումարը, իսկ 2018 թվականի մայիսի 17-ին հתկացված արձակման նպաստ երկարամյա ծառայության զինվորական կենսաթոշակի իրավունք ձեռքբերելու հիմքով պահեստազոր արձակվելու կապակցությամբ Քննության արդյունքով ՀՀ քննչական կոմիտեի ՀԿԳ քննչական գլխավոր վարչությունում հարուցվել են նոր քրեական գործ ՀՀ քրեական օրենսգրքի 375-րդ հոդվածի առաջին մասով 179-րդ հոդվածի երրորդ մասի առաջին կետով։ Ձեռնարկվում են անрэժեշ քնչական եւ դատավարական այլ գործողություններ քրեական գործով լրիվ օբյեկտիվ բազմակողմանի քննությունն ապահովելու նպատակով, արգրավել են քրեական գործով կարևոր նշանակություն ունեցող փաստաթղթեր։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է Առողջապահության նախարար Վեշերդ Հավակի ու Աշոտյան եղի Առողջապահության նախարարն ասումა, որ ովևէ անձի չի ապարտադրվում պատվաստվել, բայց ավելացնումა, որ բոլորը այթվում պետական, պետական պաշտոնյաները պարտավոր են աշխատանքի ներկայանալիս ներկայացնել ՊՇՌ թեստավորման արդյունքը։ Եթե պատվաստված չեն, ունեն բժշկական տեղեկանք հակացությունների մասին կամ հղիչ են։ Սա ի՞նչ է։ Եթե ոչ մարդուք ամքին հակառակ գործողություն ապդիացնում է, երբ մարդը վախենում է կամ պատվաստանյութին չի վստահում եւ չի ցանկանում ուտամսական ճակատագիր ունեցող պատվաստանյութով պատվաստվել, նրան ստիպում են որ իր աշխատավ Հստաբորմանը այլապես սпарնում են, որ նրանք է հերացնեն աշխատանքից։ Առողջապահության նախարարությունը կամ իրեն աշիտեղը դրել, կամ էլ իրեն են աշիտեղ դրել, ոնց կարելի է մարդկանց կամքին հակառակ գործողություն իրականացնել։ Մարքեթը վախանալով եւ ամենամսյա յուտական կորուստից խուսափելու համար վերկենա ու գնա ստրեսով բաթvastվի, ապա ով է երաշխավորում, որ այդ մարդու օրգանիզմում ավելի բացասական ազդեցություն չի լինի։ Խելքներդ, գլուխներդ հավաքեք եւ չհամարցակվեք մարդկանց ոչ ոvæ բաս տիպել։ Եթե ձեզ ստիպում են, Եվ ասեք, եթե պատվաստանյութը միջազգային առողջապահության կոմիտեից ընդունված է, ապա ինչու է, է օրինակ երբ մարտը պատվաստվելը ոչ ռուսական պատվաստանյութով, ապա պետք է megen RD, նրանից ոթանավակայանուն պահանջում են տեստավորում, որի համար մարտիվս պետք է 15000 դրամ վճարի, իսկ երբ ռուսական պատվաստանյութով է պատվաստված, ապա եվրոպա մեկնելուց են պահանջում տեստավորում։ Ուշքի եկեք քանի, ուս չէ ժողովուրդ ջան, ձեր կամքին հակառակ ոչինչ մի արեք, դա ավելի վնասակար է, ինչ անում եք, արեք ձեր կամքով առողջ Դատախազությունը Սերգ Սարգսյանի եղբոր Լևոն Սարգսյանի Հայաստանի տարածքն Ապորինի Լեկելու մասին Հայաստանի Հանրապետության իրավասու արմինների կողմից քննվող քրեական գործով, այդ թվում կապված ինչպես Սերս Սարգսյանի եղբոր Լևոն Սարգսյանի, այնպես էլ Միլե Միլենկովսկու հետ, որևէ տվյալ արկաչե վերջինիս կողմից Լևոն Սարգսյանին Հայաստանի տարածքն Ապորինի ས་համարահատմանը ղեկելուն օժանդակելու վերաբերյալ։ Այդ անձի նկատմամբ քրեական հետապնդում հարուցվել է եւ հետախուզում հայտարարվել է, ինչպես եւ նշել ենք ավելի վաղ, բոլորովին այլ Հայաստանի Հանրապետության քաղաքացի չհանդիսացող անձի Ապորինի կերպով Հայաստանի Հան ջանդակելու կապակցությամբ եթե մակեդոնական կողմը տիրապետում է կոնկրետ այլ փաստերիկը ենք ուղակի դրանք փոխանցել Հայաստանի հարաբերության իրավասու մարմիններին infoport.am-ին փոխանցել է, է գլխավոր տվյալխազի խորհրդական Գորա Աբրահամյանը Ինչպես արդեն նշել ենք, մակեդոնական ԶԼՄ-ները հաղորդել են, թե մակեդոնացի դիվանագետը Վարτσու Իкнаթիրով եւ Կերցանզնագրով օկնել էր Հայաստանի ցերանալ Սերգ Սարգսյանի եղբայր, Լևոն Սարգսյանին։ Հիշեցնենք, որ ավելի վաղ գլխավոր դատախազի Խորհրդական Գորա Աբราհամյանը հայտնել էր, որ Հայաստանի պահանջով ձերբակալվել է ԵԱՀԿ-յում հյուսիսային Մակեդոնիայի առաքելության ղեկավարի տեղակալ Միլեմիլենկովսկին վերջնից Հայաստանին հանձնելու համար Սերբիայի opatkan մարմիններին դիմելու նպատակով դ 38 գերիների սփանության վերաբերյալ Գանգատը ներկայացเวล Մարդու իրավունքների Եվրոպական դատարան։ Կասկածներ կան եւս 30 սփանության մասին։ Եղել են նաեւ գնդակահարություններ Սիրանուշ Սահակյան։ Իրավապաշտпан Սիրանուշ Սահակյանը լրագրողների հแถձրույցում հայտնել է, որ ģերիների խնդիրների՝ զատ կյանքի իրավունքի խախտման դեպքերով այս պահին ներկայացրել են 38 գանգատ, սակայն ուսումնասիրում են մի քանի տասնյակ դործեր, որտեղ ունեն նախնական փաստեր, որ սպանվել են նաև հայերևարված անձինք, սակայն parzapes սպասում են փորձակհնությունների արդյունքներին, պետք է լրացնեն այլ փաստահավաքակարակելությամբ, որբեւսի ունենալ վերջնական փաթեթներ։ Կանխատեսումներ ունենք, որ շուրջ 30 գործով ևս կյանքի իրավունքի խախտման դիներ են բացշայդայնելու թիվը Չիներառում բռնի անհետացումների դեպքերը։ Սպանության Պարագայում ունենք մարմին, ԴՆԹ համընկնում, ապացույցներ, որ անձինք եղել են ողջ Ադրբեջանի վերահսկողության ներքո մարտական գործողությունների մասնակիցներ չէին, սակայն նրանց կամայական ձևով zerկել են կյանքից արտադատական գնդակահարությունների են ենթարկել։ Ասած, իրավապաշտպան Սիրանուշ Սահակյանը։ Ո՞ջ դինացա։ Ո՞ւջը քնածա։ Այդ համ վերցնեմ բերեմ, էլի։ Մարկում է կա տվինոն քընցերի, մարկ չկա։ Դե հետը վերցնեմ էմեկն է դրոսնա նանը դապել է։ Ո՞ջ դե, ուտես, բայց հառըս էս չեմ։ Բայց կարեն լավ վերցնել երթային։ Կան։ Իսկ կանա արդեն դա։ Այս է 2 ամսեկանա։ Ահա։ Հա, ուջուր աշատ էսքան, դրա մալ է քաթա ու դրանով էլ է ցույց տալիս մեկի մոտ։ Ենի պատահգիքը շատ է կարա լացվա, մյա քայուղի շատ է կարում։ Հիմա մենք կբացատրենք ինչ ես մտчев այս վրանը դնացել են ասել որ տեղափոխություն են արում այդտեղ բան է եւ լավանալու համար ենք դարձել մեծը գեղեցիկն է գնացի անդը ասում եք բանա դու ցանոթ հասես լաուրանով ի՞նչ է ասում դու ցանոթացի որ լաուրանովը այս էի թղային էլի հա տեսից դուք դրան են փախո թե դուք դեպի քարաքար էր koşvum այլ մուսալը ի՞նչ է քարաքարի գրայ եք ասում նա པ་ստա էստեղ հետո դարա մուսալը այտը ուշ աղջիկա էլի թղային եկավ տեսա ո՞ս էսպես իմի քաշտաբանը մի՞թե դալը դու 75 գոլ ածնես, որ է 25.000-ը ստանաս։ Ինչի՞ համար։ Որպես երեքու կապի փող են տալի ու մի անգամ 50. Դե պետք է երեք ամիս ածնես։ Ասման 75-ով պետք է ածնես։ Այդը արդեն հիմա է գնացել է մա ամթի 21-ի, 20-ը երեքից մնաց բանում է։ Հիվանանոց մեր էլ փորկերը որ շուտ է ներվելձց շուտ ունեցա էլի 20-ը ավել է շուտ ունեցա փորկերին բաց։ Քամիցը խնդրի եղավ 20-ը բանը։